Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի այն առաջարկին, որ եկեղեցում պատարագից առաջ հնչի օրհներգը։ Մի հատ ներկայացեք, խնդրում եմ։ Օրագիր, ահա։ Նորից խնդրում եմ։ Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի այն առաջարկին, որ պատարագից առաջ եկեղեցում հնչի օրհներգը։ Վնաս չի տա։ Ինչու ոչ։ Ոչ պարտադիր է, ոչ էլ շատ շատ մերժելի։ Հարցը այդ չի։ Այս պարագայում մեր խնդիրներից կարևորագույնը դա չի։ Ո՞րն է ամենակարևորը խնդիրը։ Ամենակարևորը խաղաղությունն է մեր երկրում, բարեկեցությունը, ներքին հաշտությունը, մարդկանց բարեկեցությունը, մարդիկ իրար սիրեն։ Ունենք հիմա այդ ամեն ինչը։ Իհարկե ունենք։ Չեմ ասում 100%, նայած ով ինչքան է հասկանում։ Ես կարծում եմ կա, խաղաղության հույսը կա, մեծ է, ես վստահ եմ, որ մյուս տարվա առաջին եռամսյակին կլինի։ Հաշտությունն է մեզանից է կախված, եթե ես ու դուք հիմա ինչ որ բան որոշենք, որ իրար նեղացնենք ու չհաշտվենք, ուրեմն չի լինի։ Բարեկեցությունն էլ աշխատանքի գիտակցության հետ է կապված։ Մարդ կա ունի, ունի, բայց ասում է չկա։ Մարդիկ կա շատ նու լավ է տրամադրվում ու ստացվում է։ Եթե լավ ես տրամադրվում, ինչ որ բաներ, դրական էմոցիաներ ես, ստացվում է։